Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Նստեք երեխեք, նստեք։ Սուրեք, նստի։ Պողոս Առաքյալի այսօր նամակը շատ գեղեցիկ վերջաբան ուներ, սիրելիներ։ Առաքյալն ասում է, եւ վերջապես եղբայրներ եւ քույրեր, միաբան եղեք, մխիթարվեցեք, հաստատուն մնացեք, խաղաղություն արեք եւ թող սիրո եւ խաղաղության Աստվածն էլ ձեզ հետ լինի։ Մեզ թվում է, թե պարզապես գեղեցիկ նամակի գեղեցիկ վերջաբան, բայց ամեն մեկ բառի մեջ կարևոր խորհուրդ եւ պատգամ կա Պողոս Առաքելուց ուղված մեզ. Ողջ եղեք, այսինքն ապրեք, կյանք ունեցեք։ Այսօրվա մեր իրականության մեջ շատ մեռելներ կան, քայլող, որ վաղուց մեռված են, բայց թաղված չեն։ Ապրում են ուտելու համար, որ պիտի հակառակը լինեն ուտեին ապրելու համար։ Ապրում են քանդելու համար, որ հակառակը պիտի շենացնելու, գեղեցկացնելու համար ապրեն։ Ապրում են ատելու թշնամության համար, բայց հակառակը պիտի խաղաղության ու հաշտության համար ապրեն։ Եվ այս ողջ լինելու ամբողջ խորհուրդը քրիստոնեական կյանքի մեջ Քրիստոսով ապրված կյանքն է, Քրիստոսի ներկայության մեջ ապրող մարդն է։ Երկրորդ ասում է, հաստատուն մնացեք։ Այսօրվա մարդը չունի այդ հաստատուն ունենալու կամքն ու ձգտումը։ Այսօրվա մարդը շատ փոփոխական է։ Մի օր մեկ բան ենք խոսում, հաջորդ օրը ուրիշ բան ենք խոսում, մեկ տեղ ուրիշ բան ենք պատմում, մեկ այլ տեղ ուրիշ բան ենք պատմում, մի օր այս մարդու հետևից ենք գնում, մի օր այս մեկի հետևից ենք գնում, եւ այսպես խաղում ենք։ Դրա համար հայտնության գրքի մեջ Հիսուս ասում է, որ կամ տաք եղեք, կամ սառը եղեք, որովհետեւ գոլ վիճակը, գաղջ վիճակը լավ չէ։ Այսինքն մարդը պետք է հստակ որոշում կայացնի իր կյանքի մեջ եւ հաստատուն մնա իր կյանքի մեջ, երբեք իր տեսակետը չփոխելով, եթե իհարկե ավելի բարին ու գեղեցիկը չէ, վսմը չէ, երբեք չնահանջելու հավատքի մեջ, երբեք չզիջելու արդարության ու ճշմարտության ճանապարհին իր տեղը մեկ այլ ճանապարհով ընթանալու համար։ Երրորդ ասում եմ, մխիթարվեցեք։ Այսօր ամեն ինչի շատ մարդը մխիթարության կարիք ունի։ Շատ-շատ, անգամ հոգևորականը, քրիստոնյան, աղոթող մարդ ինքը ամեն վարկյան մխիթարության կարիք ունի։ Եթե մենք Սուրբ Հոգու մխիթարությունը մեր կյանքի մեջ չունենանք, մենք շատ շուտ պիտի հոգնենք, շատ շուտ պիտի նեղվենք, ձանձրանանք, հիասթափվենք, որովհետև ամեն անգամ մեր այս վիճակի մեջ պիտի զգանք, որ մենք մենակ ենք։ Բայց Հիսուս հստակ եւ հավիտենական պատգամ ունի մեզ, որ ինքը ամբողջ կյանքում, մեր երկավոր կյանքի ընթացքում մեզ հետ պիտի լինի։ Եվ այս մխիթարության կարիքը շատ կա այսօր մեր աշխարհի մեջ, որովհետև երբ որ մենք մի տեսակ դժվարություն ենք տեսնում, նեղություն ենք տեսնում, անորոշություն ենք տեսնում, որովհետև այդ մխիթարված վիճակը, որ չունենք, մերում է մարդուն, հասցնում է հուսահատության եւ հուսալքության։ Այսինքն մարդը կորցնում է իր վստահությունը Աստծո հանդեպ, կորցնում է իր վստահությունը, որ Տիրոջ խոսքը իր կյանքում պիտի անպայման իրականություն դառնա։ Հաջորդն ասում է Պողոս Առաքյալը, միաբան եղեք։ Այսօր ամենաշատը երևի քրիստոնյաները միաբան չեն աշխարհի մեջ։ Ամենտեղ անմիաբանություն։ Քրիստոսյանով աղոթող մարդիկ խմբակներ իրար ատում են։ Քրիստոսյանից խոսող մարդիկ իրար չեն հանդուրժում։ Սուրբ Հոգին ստացած մարդը անիծում կամ ատում են մեկին, ով իրենց հավաքատեղիում չէ կամ իրենց եկեղեցում մեջ չէ։ Այս անմիաբանության մեջ Հիսուս երբեք չի կարող ներկա լինել, որտեղ էր, որ մենք լինենք։ Ինչքան ուզում եք աղոթեք, ինչքան ուզում եք Սուրբ Գիրքը անգիր իմացեք, ինչքան ուզում եք առաքինի կյանքով ապրեք, բայց եթե գետ մեկ հոգու չեք սիրում, ատում եք, հիշեք, որ Հիսուս ձեր կյանքի մեջ ներկա չի լինելու։ Որտեղ Աստծուն սիրելը սկսվում է դիմացի մարդուն սիրելուց, դիմացի մարդուն հոգ տանելուց։ Դրա համար Առաքյալն ասում է, ով կասի, որ Աստծուն սիրում է, բայց իր եղբոր ատում է, նա սատախոս է։ Դու չես կարող սիրել մեկին, ում չես տեսել երբևէ, բայց ամեն մեկին, որ տեսնում ես քո առջև, անկապես քո հարազատին, ընկերոջը, բարեկամին, ատես ու ասես, ես Աստծուն սիրում եմ։
Որում այս միաբանության կոչը կա, եւ այս ամբողջը, տեսեք, ողջ լինելը, մխիթարվելը, հաստատուն լինելը, միաբանությունը բերում է մեկ բանի՝ խաղաղության եւ սիրո Աստվածը, որ մեզ հետ լինի եւ մենք կարողանանք խաղաղություն անել։ Ուրեմն այս եթե կետերը մեր կյանքի մեջ չկա, նշանակում է սիրո Աստվածը, խաղաղության Աստվածը, մեր Տեր Հիսուս Քրիստոս մեզ հետ չէ։ Մենք մենակ ենք, որբ ենք, որբացած վիճակում։ Շատ գեղեցիկ մի պատմության մեջ մի նշանավոր նկարիչ իր մինուճար զավակի հետ ամբողջ աշխարհը շրջում էր, գեղեցիկ պատկերներ, նշանավոր նկարիչների նկարներ էր հավաքում եւ իր անձնական հավաքածուն էր ստեղծում։ Եվ մի օր, երբ որ այդ երկրում պատերազմ է լինում, սա իրական պատմություն է, սիրելիներ։ Իր զավակին զորակոչում են բանակ եւ տղան զոհվում է պատերազմի ընթացքում։ Եվ հայրը մնում է մենակ, մենակ իր ծերության մեջ։ Եվ մի օր մեկը դուռը թակում է, բացում է, տեսնում երիտասարդ, ասում է, հայրիկ, դու ինձ չես ճանաչում, բայց ես քեզ ճանաչում եմ, քո որդին ռազմիդաշտում իմ կյանքը տվեց, որպեսզի ես ապրեմ։ Եվ ես այլ բան չէի կարողանալ շնորհակալություն հայտնելու, ես իր նկարն եմ նկարել, վերջին անգամ ինչպիսին ինքն կար, այդ նկարն եմ նկարել։ Եվ հայրը վերցնելով այս նկար ուրախացած, որ իր զավակի վերջին պահին ինչպես եղել այդ նկարը, կախում էր տան կենտրոնական տեղում։ Եվ ինչքան որ հյուրեր է ընդունում, բոլորին տանում առաջին, ասում է, տեսեք, թեև աննշան, ոչ պրոֆեսիոնալ նկար է, բայց կարևոր տեղ ունի, սա իմ զավակի նկարն է։ Երբ որ մի օր մահանում է այս մարդը, իր այդ ամբողջ հավաքածուն տանում են աճուրդի, եւ աշխարհի տարբեր անկյուններից միլիոնատերերը գալիս են նշանավոր նկարիչների նկարները գնելու, թեկուս 1 միլիոն դոլար լինի։ Բայց աճուրդի այդ վարողն ասում է, որ մեկ պայման կա այս մարդ, ով կթողել այս նկարները, պայման է դրել, որ առաջինը պետք է իր զավակի նկարը գնեն։ Եվ բոլորը բարկանում են, թե մենք եկել ենք նշանավոր մարդկանց նկարներ գնել, դուք այս անպետք նկարն եք մեզ հրամցնում։ Դե ասում է, պահանջը սա է, ով այս նկար առաջինը գնի, հետո կանցնենք աճուրդին։ Եվ արհամարական մի մասը դուրս են գալիս սենյակից, մի մասը մնում են, վերջը մեկը 1 դոլար է արժակում, մեկը 2, վերջապես մեկը 10 դոլարով գնում է այդ նկարը, եւ հանդիսավարն ասում է, որ աճուրդը վերջացավ, էլ նկար չենք վաճառում։ Պատկերացեք, ինչ բորբոքում, ինչ ալիք մարդիկ եկել են, ու ասում են, վերջացավ։ Ասում են, ինչու։ Ասում են, թե պայմանը մեկն էր, այս մարդ հասել, ով իմ զավակի նկարը կգնի, մնացածը իրենց կնվիրեք ձրիաբար։ Պատկերը շատ գեղեցիկ մեր կյանքից վերցված, այս շատ հոգևոր խորուրդ։ Աստված մեզ իր որդուն Հիսուսին ուղարկեց, եթե մենք Հիսուսին ընտրենք, մենք ամեն ինչ ավելիով կունենանք մեր կյանքի մեջ։ Եթե մենք Հիսուսին, այդ թափված այրունը, որ մեզ գնեց մեղքի իշխանությունից, հասկանանք այդ ինչ գինը եւ ուզենանք այդ գնի համար մեր կյանքով մի փոքրիկ փոխհատուցում տալ, ամեն բան կունենանք եւ ողջ կլինենք, կմխիթարվենք, միաբան կլինենք, հաստատուն կմնանք, եւ սիրո խաղաղության Աստվածն էլ մեր կյանքի մեջ կլինի։ Հատկապես երբ այսօր 21-րդ դարի այս հատվածում, որ աշխարհը փոթորիկի մեջ, անորոշության մեջ է, եւ մարդիկ այստեղ ու այնտեղ փնտրում են միջոցներ, որպիսի մարդիկ իրեր հանդուրժեն, մոռանում են, որ չի կարելի վտակներից ջուրը խմել, եթե կա բուն մայր գետը, ակունքը, որտեղից որ մաքուր ու անարատ ջուր է դուրս գալիս, Հիսուս է գալիս։ Մենք այս մաքուր ջուրը թողած այլ տեղերից ջուր ենք խմում, ուզում ենք մեր մշտական ծառավը, պապակը մեր շուրթերի հագեցնել։ Այդպես չի լինելու այնքան ժամանակ, քանի մարդը չի գիտակցել, որ իրենից վեր կամ մեկը ու մարդը խոնարհվում են, թե երկնայինները, թե երկայինները, թե սանդարամետականները, թե ամբողջ բոլոր աշխարհը։ Մինչև որ աշխարհի բոլոր ժողովուրդները ծնգի չգան, Հիսուսի անունով չասեն, օրհնյալ է Տերը։ Մինչև որ ծնկի չկան, բոլոր մարդիկ մինչև ծնկի չիշնեն, չխոնարվեն, իրենք չեն կարող հաստատուն մնալ։ Տեսեք, բարոյականությունը շատ հաճախ ասել են, որ ինքը կրոնական պատկանելություն չունի, անաստվածն էլ կարող է բարոյական արժեքներ ունենալ, հավատացյալ մարդն էլ, բայց քանի որ դու նպատակ չունես, ում համար ես այդ բարոյական արժեքները պահում, զուր է։ Եթե դու քո կյանքը հանուն հայրենիքի չես զոհում, այլ քո շահի համար ես զոհում,
դա քո կյանքի համար անիմաստ է։ Քեզ դա ոչինչ չպիտի բերի։ Եթե դու հանուն Աստծո ոչինչ չես անում, դու եմ անում ես քո փառքի համար, քո շայի համար, մարդկանց առջև լավը երևալու համար։ Ուրեմն սակարկում ես եւ կնշանակի, որ դու ողջ չես, չես ապրում։ Ինքդ քո հետ եւ Աստծո հետ հաշ չես, միաբան չես եւ խաղաղություն ու սեր քո կյանքի մեջ չկա։ Յուրաքանչյուր մեկս էլ բախվում ենք այս խնդիրներին։ Ես էլ, դուք էլ խնդիրներ ենք ունենում, հատկապես մարդկանց հետ հարաբերությունների մեջ, ում հետ ինչպես վարվել, ինչպես անել, որովհետև շատ հաճախ ում որ ներում ես, զիջում ես, այդ մարդ ավելիով է հարցակում քեզ վրա։ Դու պիտի անես այնպես, որ այդ մարդը հասկանա, որ դու գիտես, բայց երբեք ատելությամբ չլցվեք։ Տեսեք 10 մնացնարակի մեջ ասում է, քաղաքացիները մարդ ուղարկեցին Հիսուսի մոտ, ասել է, որ չենք ուզում մեր թագավորը, որովհետև ատում ենք քեզ։ Ատելություն այսօր էլ կա։ Մենք էլ շատ հաճախ մարդկանց մոտ մարդ ենք ուղարկում, ասելով, որ չենք ուզում քո երեսը տեսնել, ատում ենք քեզ։ Բայց մենք կարող ենք խոսել սիրո մասին, կարող ենք խոսել նրողամտության մասին, կարող ենք խոսել խաղաղության մասին, մինչև մարդու ներսի փոթորիկը, ալեկոծությունը չխաղաղվի, չհանդարտվի, մարդ ինքը երբեք չի կարող խաղաղություն ունենալ։ Հիսուս ասաց, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, որ այս աշխարհից չէ եւ այս աշխարհը չի կարող տալ։ Ինչու՞, որպեսզի նախ մեր սրտերը չխռովեն եւ երկրորդ մենք չվախենանք։ Բայց հակառակ այս ամենի մենք հավատացյալ թե անհավատ խռովություն ունենք եւ վախ ունենք մեր կյանքի մեջ։ Ամեն վարկյան նստում ենք մեքենան, որ միտեղ գնանք, վախով ենք գնում, չգիտենք տեղ կհասնենք թե չէ։ Այսօր պարկում ենք քնելու, վախով, չգիտենք այդ օրը մեր գլխին մի բոմբ կընկնի թե չէ, կամ մենք առավոտյան կարթանանք թե չէ, պատերազմ կլինի թե չէ։ Ամեն մեր վարկյանը վախ է։ Ինչու՞, որովհետև կատարյալ վստահությունը չունենք խաղաղության Աստծո։ Սիրո Աստծո հանդեպ կատարյալ վստահություն չունենք։ Եվ այդ մեր վստահությունն ու խաղաղությունը նեղության, այդ անորոշության պահի համար ենք պահել, որ վստահենք։ Այս Պողոս Առաքյալն ասում է, բոլոր նեղությունները մարդուն բերում են հույսին, Հիսուսին, իսկ Հիսուս երբեք մարդուն ամոթով չի թողել։ Երբեք։ Որևէ մեկին Հիսուս ամոթով չի թողել։ Եթե մի բան կա, որ մեզ ամոթով թողնում է, դա մեր գործած մեղքն է, որը մեր սեփականն է, մեր անձնականն է, ուրիշ ոչ մեկին։ Այդ մեղքն է, որ մեզ ամոթով է թողնում։ Եթե մեղքը դարձնենք մեր սեփականությունը, ուրեմն Հիսուսին հանում ենք մեր կյանքից, Հիսուսին դուրս ենք հրավիրում, ասում ենք, գնա, թող մեղքը թագավորի մեր մեջ։ Իսկ եթե մեղքն է թագավորում, չի կարող մեր կյանքի մեջ սեր ու խաղաղություն լինել, չի կարող մեր մեջ հաշտություն լինել, չի կարող մեր մեջ մարդասիրություն լինել, հնարավոր չէ։ Մենք կսկսենք սուտել, խոսել, խաբելել, կեղծերել, շողոքորթել, ամեն ինչ կարող ենք անել, միայն թե մեր սխալը, մեր մեղքը նախ չբացահայտվի, երկրորդը մենք մեզ մեղավոր չտեսնենք։ Ինչը որ ամեն օր մեր կյանքի մեջ անում ենք, Ադամից սկսած։ Ասաց Տեր Ադամ, ինչու կերար, ասաց, ես չէի, դու էիր մեղավոր, դու Եվային տվեցիր, Եվային չտայիր, չէի ուտի։ Սա էր Ադամի պատասխանը։ Նույնն էլ մենք ենք անում։ Դու այսպես չասեիր, դու այնպես չանեիր, ես էլ այսքան ավելի վատը չէի անի։ Շատ շատերը, տեսեք, Հիսուսի երեսին թքեցին, ապտակեցին, ծաղրեցին, ոչ ոքին նույն ձևով չպատասխանեց։ Այլ ասեց, Երուսաղեմի դուստրեր, ողբացեք ձեր զավակների համար, ողբացեք, որտեղ այս ձեր արհամարանքը, ատելությունը պիտի սերմանվի ձեր զավակների մեջ, եւ դուք հավիտենական ինձ հետ թշնամություն պիտի անեք։ Եվ մենք մեղքի միջոցով հավիտենական թշնամություն ենք հաստատել Տիրոջ հետ։ Մերժում ենք Հիսուսին ընդունել, որպեսզի ամեն բան ունենանք մեր կյանքի մեջ։ Եվ մոռանում ենք, որ այս բոլոր խնդիրների բանալին այդ մեկ ընդունելության մեջ է։ Մեկ անգամ ընդունեցինք, թողեցինք, որ Հիսուս գա մեր մեջ բնակվելու, մեր բոլոր խնդիրները լուծված պիտի լինեն, իբրև մարդ, իբրև ժողովուրդ, իբրև պետություն։ Լուծված պիտի լինի։ Եվ քանի դեռ մենք այդ հրավերին չենք պատասխանել, խաղաղության Սուրբ Աստվածը մեզ հետ չի լինելու, եւ վերջում էլ Հիսուս Պողոս Առաքյալն ասաց, թող Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը, Քրիստոսի շնորհները ձեզ հետ լինեն։ Մենք ոչ Աստծո սեր ունենք այսօր մեզ հետ, ոչ Սուրբ Հոգու համբույր ունենք մեր մեջ, ոչ էլ Աստծո սերը, Հիսուսի սերը կա մեր մեջ։ Չկա։ Որովհետեւ մենք կարծում ենք, թե այստեղ մենք ամեն ինչ կարող ենք գտնել ու երջանիկ լինել։
David Markarev vor ham Markarev ham Thakavor er hasel er Thakavorakan et bartsunkin vor avelin tegh chkar gnalu inch asats Zmarte zur tege tagnapum e charcharvum e ganz e havakum chgidi um hamar ev inchi hamar ev mi part stveri pes yerevum anhetanum e es mek pahi mech hasnum enk bazum milionavor hantsankneru meghker gortsel bes moranum enk vor es kyank ait akntart tervats e սիրելու համար, խաղաղությունը վերականգնելու համար եւ վերջապես Աստծո հետ մեր հարաբերությունները շտկելու համար սիրելիներ։ Փող տիրոջ խաղաղությունը, սերը, խաղաղության այդ բարի ավետիսը բոլորիս հետ լինի, որպիսի մենք ամեն առավոտ, երբ որ մենք արթնանանք, ավելի լավը լինենք։ Մեր առջև առօրյան պիտի արթնանանք, ինչ անելուց առաջ մտածենք մենք ինչպես փոխվենք։ Ինչպես որ նամակի սկզբում էր այսօր, քննեցեք դուք ձեզ, տեսեք, նույն հավատքի մեջ եք։ Հիսուս Քրիստոսը ձեր մեջ, այդ մեթե ոչ, ուրեմն մենք անպետք ենք, ոչ մի բանի պետք չենք։ Ուրեմն սա պիտի առավոտյան մեր քննության հարցը լինի։ Երեկվանից եւ այսօրվա մեջ ի՞նչ տարբերություն պիտի լինի։ Ինչպիսին պիտի լինեմ ես այսօր։ Ոչ թե երեկ կամ վաղը, այսօր։ Այսօր ինչպիսին պիտի լինեմ, որտեվ այսօրից է կախված, թե մեր վաղը, թե մեր անցյալը ինչպես կհանդիպեն Հիսուսի առջև, որպիսի մենք կարողանանք ներս մտնել կամ մնալ դրսում հավիտենական սպասումի մեջ։ Թող տիրոջ խաղաղություն ու սերը եւ ողորմություն ամենքիս հետ լինի, այժմ եւ հավիտյանս, հավիտենս, ամեն։